Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Գործող իշխանություն Հայաստանի, գործող վարչախումբը 2022 թվականին Պրագայում հոկտեմբերի 6-ին ստորագրել էր հայտարարություն, որով ճանաչում էր Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Շանս կար Արցախը փրկել։ Դեռ այդպեսի շանս գոյություն ուներ, հա։ Երբ մենք վերջացրեցինք նաև ստորագրավակը, որ անհրաժեշտ փուլ էր օրենսդրական նախաձեռնությունը ազգային ժողովը մտցնելու համար, Արցախը հայաթափված է, բռնազավթված է Ադրբեջանի կողմից։ Շատերին, որոնք պատմությունը լավ չեն պատկերացնում, թվում է, որ դա ոնց որ պատմության վերջի էջն է, վերջ փակվեց, էլ Արցախ չի վերականգնվում, դա այդպես չի։ Այս փուլում այն ինչ որ ունենք, ունենք, ինչ հասպասվում ես։ Այո, քաղաքացիների մի մասը դժգոհ է, որ իրանք մասնակցել են ստորագրավակին, բայց ցանկալի արդյունքը չի ստացվում։ Ռուսներին համ Աբխազիայից հանեք, համ Օսեցիայից, համ Գյումրիից, համ Արցախից։ Ոնց միաժամանակ կարողանալ եք անել։ Զախարովայի պես մեկը, երբ որ ելույթ ունենում, նա բերում է ավելի շատ հակառուսական դրամատիկությունների, քան ստե պրոռուսական։ Արցախը հայաթափված է, բռնազավթված է Ադրբեջանի կողմից։ Շատերին, որոնք պատմությունը լավ չեն պատկերացնում, թվում է, որ դա ոնց որ պատմության վերջի էջն է, վերջ փակվեց, էլ Արցախ չի վերականգնվում, դա այդպես չի։ Բարի երեկո, Մեծահաբի եթերում Մեծարենան է, ես Արտուր Հայրապետյանը, այսօր զրուցելու եմ ՀԱՅԱԿՎ քաղաքացիական նախաձեռնության համակարգող Ավետիք Չալաբյանի հետ, բարի երեկո։ Բարի ձեզ, շնորհակալություն հրավերի համար։ Պարոն Չալաբյան, մինչև մեր քաղաքական հարցերին անդրադառնալ, կուզեմ նաև ՀԱՅԱԿՎ-ից հարցնել։ Մի ժամանակահատված ընկա, որտեղ որ քաղաքացիները ակտիվ, կարծես թե ակտիվ, հա, ստորագրեցին, որ Արցախը Ադրբեջանի կազմում չի լինելու, եւ անմիջապես հետո այնպես ստացվեց, որ մեկ գրիչի ստորագրությամբ Արցախը հանձնվեց Թշնամուն, եւ պատմության մեջ առաջին անգամ Արցախում հայ չի ապրում։ Ուզում հասկանալ, ՀԱՅԱԿՎ-ն այս դեպքում տապալվեց, թե ստացվեց այնպես, որ զուգահեռներ գնացին, հա։ Ձեր հարցի պատասխանը մի քիչ ավելի բարդ է, նախ խոսքը գնում է ՀԱՅԱԿՎ-ի կոնկրետ օրենսդրական նախաձեռնության մասին։ ՀԱՅԱԿՎ-ն օգնինչ ավելի ընդարձակ շարժում է, քան մեկ առանձին վերսած օրենսդրական նախաձեռնությունը, թե հանրությունը իհարկե մեզ ճանաչում է հիմնականում այդ օրենսդրական նախաձեռնության միջոցով։ Մեր օրենսդրական նախաձեռնության նպատակը հետևյալն է, ինչպես է նա ծագել։ Գործող իշխանություն Հայաստանի, գործող վարչախումբը 2022 թվականի Պրագայում հոկտեմբերի 6-ին ստորագրել էր հայտարարություն, որով ճանաչում էր Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Հայտարարությունը, որպես այդպիսին, դա պարտադիր ուժնեցող միջազգային փաստաթուղթ չի։ Բայց ինչպես տեսակ եւ Ադրբեջանը եւ մնացած գործընկերները Հայաստանի դա օգտագործեցին նրա համար, որպեսզի ըստերության ներկայացնեն այնպես, որ Հայաստանը հրաժարվել է Արցախից։ Երբ որ մենք սկսեցինք օրենքի նախաձեռնությունը, դրա նպատակն էր, որպեսզի մենք կարողանանք օրենսդրական մակարդակով ամրագրել, որ Հայաստանի որևէ իշխանություն իրավունք չունի հրաժարվել Արցախի նկատմամբ հայկական իրավունքներից։ Ուշացած չէ, պարոն Չալաբյան։ Գիտեք, եւ այո, եւ ոչ, ասեմ ինչու է ուշացած, ինչու է այո եւ ինչու ոչ։ Երբ որ մենք դա սկսեցինք օրենսդրական նախաձեռնությունը, հիշեք, որ դա արդեն ունեցել 2023-ի մարտին։ Դեռ շանս կար Արցախը փրկել։ Դեռ այդպեսի շանս գոյություն ուներ, հա։ Երբ որ մենք վերջացրեցինք նաև ստորագրավակը, որ անհրաժեշտ փուլ էր օրենսդրական նախաձեռնությունը ազգային ժողովը մտցնելու համար, նույնիսկ այդ պահին, դա օգոստոս ամիսն էր, օգոստոս ամսվա սկիզբն էր, դեռևս այդպեսի շանս կար։ Սակայն իրադարձությունները դրանից հետո զարգացան այնպիսի, այսպես ասած, ընթացքով եւ այնպիսի դրամաբանությամբ, նաև անսպասելի ինչ-որ չափով, որովհետեւ մենք տեսեք, մենք կանխատեսում ենք, որ Արցախի նկատմամբ կարող է զինված ագրեսիա տեղ ունենա։ Դրանով հանդես մենք չենք պատկերացնում, որ կարող է դիմադրություն այնտեղ ընդամենը մեկ օր տևի, կամ օրինակ ռուսական կողմը տարածյուրեն ձերքերը լվա եւ թույլ տա Ադրբեջանին անվերապահ իրականացնել այն գործողությունները, որ նրանք իրականացրեցին, հա։ Դրա համար այն ինչ որ տեղի ունեցավ սեպտեմբերի այդ ողբերգական երկու շաբաթվա ընթացքում, սկսած սեպտեմբերի 19-ից մինչև սեպտեմբերի վերջ, մինչև սեպտեմբերի 30-ը երևի, երբ որ վերջի հայելեքեց Արցախը, դա իհարկե բոլորիս համար շոկ էր, ծանր շոկ էր, դեպրեսիվ շոկ էր, եւ հասկանալի էր, որ
այն նպատակները, որով մենք սկսել ենք օրենքի օրենսդրական նախաձեռնությունը, այդ նպատակները ինչ-որ իմաստով մենք չկարողացանք դրանց հասնել, թեև դրանից հետո օրենսդրական նախաձեռնությունը մտավ ազգային ժողով, դրա շուրջը մեծ քննարկում տեղի ունեցավ, հիշեցնեմ, որ նոյեմբերի 24-ին տեղի ունեցան նաև հանրային լսումներ ազգային ժողովում, և առաջին անգամ Արցախի հարցը սկսեց վերադառնալ ազգային ժողովի օրակարգ, դրանից հետո դեկտեմբերի 4-ին տեղի ունեցավ գլխադասային հանձնաժողովում լսումները, մոտ 6 ժամ լսումներ են եղել, հեռարձակվող մեր հարությունը հնարավորություն ուներ լսել և իշխանության կողմին, և մեզ, և Հայաստան Դաշինքի պատգամավորներին, որոնք այդտեղ ներկա են, և հասկանալ, այսպես ասած, դիսպոզիցիան, հասկանալ իրականությունը, որն է, հասկանալ, որ գործող իշխանությունը Արցախը սկուտեղի վրա հանձնել է Ադրբեջանի, տարածյալ սկուտեղի վրա, ֆրակտին ոչ մի կերպ չի դիմադրել, ավելին, ունենալով դրա շանսը, ունենալով Ռուսաստանի Դաշնության հետ իրավիճակը բարելավելու, և դրա միջոցով Արցախը գոնային ձևով պահելու հնարությունը, որով Արցախը մնացել էր 20 թվականի նոյեմբերի 9-ի համաձայնագրից հետո, նա ընդհակառակ ուղղությամբ գնաց, նա գնաց Ռուսաստանի Դաշնության հետ հարաբերությունների սրման ճանապարհով, որի պայմաններում մենք Արցախը առժամանակ կորցրեցինք Ադրբեջանի այն բռնազավթից։ Հիմա այդ ամենից հետո, եթե կարելի է մի քիչ ավարտեմ, շատ մի հատ կարևոր հարց առաջանում, արդյոք ապարդյուն չէր ջանքը, որովհետև քաղաքացիները ասում են, մենք եկանք, ստորագրեցինք, ինչ դա տվեց եւ այլն, տվեց մի հատ շատ կարևոր բան։ Մենք տեսանք, որ մեր հանրության մեծամասնությունը, և դա վկայումա ոչ միայն ստորագրավակը, որը աննախադեպ էր բոլոր դեպքերում, որովհետև նա պարզ ստորագրավակ չէ, նա բաց քվեարկություն էր, մարդիկ գալիս էին իրենց անձնագրերով պետական մարմինների տարածքում, պետական աշխատողի ներկայությամբ, ըստ էության քվեարկում էին իշխանության կողմից տարվող կուրսի դեմ քաղաքական, հա, դա շատ մեծ քաջություն էր բոլոր այդ քաղաքացիների սպանջում, ավելին ձեզ ասեմ, իրենց նկատմամբ բռնաճնշումներ են դրանից հետո եղել, դրանից հետո մարդկանց աշխատանքից են հանել, դրա ընթացքում էլ են արել եւ այլն, այսինքն դա քաղաքացիական խիզախության ակտ էր բոլոր այն 58,000 քաղաքացիների կողմից, որոնք միացան ստորագրավակին, բայց շատ կարևոր բան տեղի ունեցավ։ Հիմա տեսեք, Արցախը հայաթափված է, բռնազավթված է Ադրբեջանի կողմից, շատերին, որոնք պատմությունը լավ չեն պատկերացնում, թվում է, որ դա ոնց որ պատմության վերջը էժնա, վերջ փակվեց, էլ Արցախ չի վերականգնվում, դա այդպես չի, մենք շանս ունենք Արցախը վերականգնելու, սկզբից վերադարձ իրականացնելու հայության, գուցե ոչ ամբողջ հայության, որտեղ մարդիկ զգուշավոր են լինելու եւ այլն, բայց որոշակի պայմաններում հայության զգալի մաս Արցախ, հայության կարող վերադառնալ Արցախ, իսկ ժամանակի ընթացքում աշխատանաբար վերահաստատենք մեր իրավունքները, որպեսզի դա տեղի ունենա, որպեսզի դա տեղ ունենա, նախ կարևոր էր ինչ որ մենք արցինք անցած տարի, բայց նաեւ շատ կարևոր է հիմա չհուսալեքվել, չհիասթափվել, չկոտրվել, հասկանալ, որ Արցախի վերջը չփակված չի, և Արցախի համար պետք է շարունակել պայքարը։ Մենք այդ իմաստով մի շատ կարևոր ձեռքբերում ունեցանք անցած տարի, այդ ձեռքբերումը դա եւ այն թիմն էր, որը ձևավորվեց, եւ այն քաղաքացիներն էին, որոնք մեզ աջակցեցին, որտեղ այդ քաղաքացիները մեզ կարևոր ուղեց տվեցին Արցախի համար, իրենք պատրաստ են շարունակել պայքարը, եւ մենք պարբերաբար շփվում ենք մարդկանց հետ, օրինակ նամակագրություն կա եւ այլն, հա, մենք տեսնում ենք, որ մարդկանց ճնշողն է ոչ բոլորի, բայց ճնշող մեծամասն մոտ այդ պայքարի ջիղը պահպանվել է, եւ դա թերևս ամենակարևոր ձեռքբերումն է, որ մենք ունենք։ Պարոն Չալաբյան, նայեք, մենք երբեմն հասարակության հետ անկեղծ չենք խոսում, հա, մենք երբեմն ասում ենք, արի ստորագրի եւ մենք դու կպաշտպանես Արցախ, օրինակ, հա, շատ այսպես ժողովրդական լեզվով եմ ասում, բայց մենք տեսանք, որ ակտիվ, հա, հասարակությունը մասնակցեց այն թիվը, որը պետք էր առաջի փուլում պահպանվեց, եւ կարծես թե ստացում էր այնպես, որ Արցախը պաշտպանում ենք, բայց նաեւ դուք ասացիք, որ մենք չենք պատկերացնում, որ Արցախը կհայաթափվի, բայց միջև այդ ունեինք 9 ամիս շրջափակման մեջ գտնվող մի ամբողջ ժողովուրդ, օրինակ 9 ամսվա ընթացքում մեր ընդդիմադիր դաշտը ընդհանուր վերցրած ինչ արեց, մի երկու այդպես, հա, հանրահավաքներ արեց, Արցախը Հայաստանը եւ վերջ, զբոսանքներ կազմակերպեց եւ այլն, եւ հաջողությունների չհասանք։ Հիմա նույն հայակվեի պահով հասարակության մեջ մարդիկ կան, որ զրուցում ենք, բան ասում են, այ որ ասում էինք հայակվեն նույն ձևական բնույթն է կրում եւ չունի բովանդակություն, տեսակ ստորագրեցինք եւ Արցախը հանձնվեց, այս փուլում այն ինչ որ ունենք, ի՞նչ հասպասվում ես այն դեպքում, երբ որ այս ազգադավերը տեղում են, մենք ասում ենք Արցախը, Արցախը այժմ փակված չի, բայց մենք չենք ասում, որ այս ազգադավը դեռ տեղում է, այսինքն մեկը, ով
երկրի ճակատագիրը որոշում է ինքնական։ Այս մարդը տեղում է, Արցախը մեր տիրապետության տակ չի, արցախցիների ճակատագիրը անհայտ է, կրկնակի գաղթական են դարձել այդ մարդիկ, հիմա Հայաստանն են լքում։ Այսպես ծանր իրավիճակում մենք կարծես որևէ քայլեր չենք նախաձեռնում, օրինակ հռչակագրի հետ կապված։ Մարդը հայտարարեց, որ հռչակագիրը պետք է փոխել, նախաձեռնությամբ հանդես եկավ և ինձ ամենաշատը դուր եկավ, երբ որ տարբեր քաղաքական հայացքներ ունեցող մարդիկ էին հավաքվել վերջին ձեր հավաքին, այս փուլում ինչ նախաձեռնություն։ Երկու մասը բաժանեք, որտեղ դուք իրականում երկու հարց եք տալիս, փորձում յուրաքանչյուր հարցին պատասխանել։ Տեսեք, նախ այո, քաղաքացիների մի մասը դժգոհ է, որ իրանք մասնակցել են ստորագրավակին, բայց ցանկալի արդյունքը չեն ստացել։ Արդյունք չստացան։ Բայց խնդիրն նրանում է, որ ցանկալի արդյունքը մենք բոլորս չենք ստացել, ոչ միայն իրանք։ Իրանք չպետք է մեզանից բողոքեն կամ մենք իրանցից բողոքեն։ Մենք բոլորս կազմակերպողներից բողոքենք։ Չէ, հա, հասկանալը, բայց մենք բոլորովս պայքարել ենք ու չի ստացվել։ Այսինքն ամենածանր բեռը, ինչ որ իմաստով, հա, կազմակերպիչներն են կրում։ Ամենամեծ ցավը կազմակերպիչներն են տանում։ Քաղաքացիները, որոնք բողոքում են, պետք է գիտակցեն, որ իրանք դրա մեջ դրել են սիրտ, հոգի եւ իրանց ստորագրությունը, բայց կազմակերպիչները մի քանի ամիս տքնաջան աշխատանք են դրել, ռեսուրսներ են դրել, էլ ավելի մեծ քաղաքական խիզախություն են դրել։ Հատկա հիասթափություն, որ հետո հաջորդ քայլերին այդ մարդիկ հետ են կանգնում։ Ո՞վ է, մենք հետ չենք կանգնում։ Չէ, այն մարդիկ, ովքեր պետք է կանգնեն։ Դուք ասեք, ինչու՞ է խնդիրը։ Պետք է գիտակցել հետեւյալը, ով որ ենթադրենք մարտական սպորտերը մի քիչ պատկերացնում է, կարող է հասկանալ, հա՞։ Դու կարող ես շատ երկար մարզվես, պատրաստվես, հսկայական ջանք դնես, դուրս գաս ռինգ կամ ենթադրենք գորգի վրա, եթե դու մշակ մարտիկ ես, պարտվես։ Հիմա տեսեք, մենք հսկայական ջանք ենք գործադրել, պատրաստվել ենք, ռեսուրսներ ենք դրել, անկում գիշերներ ենք անցկացրել եւ պարտվել ենք։ Պարտվել ենք։ Եվ այդ պարտության ցավը, ես նորից եմ ասում, իմ համար ամենամեծ ցավն է, որ պարտվել ենք, բայց ի՞նչ է դրանից հետո, ոչ մի բան չանենք կամ չանենք այն ժամանակ։ Չանենք ոչ մի բան, որը պետք է անենք, չէ՞։ Հիմա կա այսպիսի փաստարկ, որ մարդիկ ասում են, չէ, դուք պետք է ավելի կտրուկ գործողությունների գնանք։ Ավելի գործողություններ են ուզում։ Ավելի կտրուկ գործողությունների պետք է գնանք։ Ես ուզում եմ ձեզ ասեմ հետևյալը, տեսեք, ես ինքս ինչ-որ մի հատ պահ եղել, երբ որ այդ կտրուկ գործողությունների շանս ունեի։ Անկեղծ ասած, ամեն անգամ, երբ որ գալիս է խոսքը հաստատ կտրուկ գործողություններին, ինձ կանգնացնում է հետևյալ գիտակցությունը։ Ենթադրենք արեցին կտրուկ գործողություններ։ Ենթադրենք նույնիսկ կտրուկ գործողությունները բերեցին, հանգեցրեցին Հայաստանում իշխանապողության։ Հաջորդը ի՞նչ է լինել։ Օրինակ, այդ իշխանությունը լեգիտիմ լինելու է, թե չէ։ Ադրբեջանն ու Թուրքիան հարձակվելու են Հայաստանի վրա առիթից օգտվելով, թե չէ։ Մնացած երկրները ճանաչելու են, թե չէ։ Երկրում կարող է քաղաքացիական պատերազմ դեպքում սկսի, թե չէ։ Այսինքն մարդիկ, մարդկանց ինչ-որ մի հատված պատերազմ անդադար կտրուկ գործողությունները պահանջում, բայց իրենք մինչև վերջ չեն հաշվարկում այդ կտրուկ գործողությունների հետևանքները։ Հայաստանը գտնվում է այն վիճակում, որ կտրուկ գործողությունը կարող է ուղղակի Հայաստանի վերջին գործողությունը դառնալ, հասկանում եք, եւ ինչպես պատմության մեջ կան այդ օրինակները, օրինակ տեսեք Սիրիայում մարդիկ սրանից 12 տարի առաջ, եթե չեմ սխալվում, 2012 թիվներ, դուրս եկան Ասադի իշխանության դեմ բաների, չէ՞, հանրահավաքների։ Մարդիկ, որ դուրս էին գալի հանրահավաքներ, չէին պատկերացնում դրա հետևանքը, բայց այդ հանրահավաքները վերածվեցին Բախումների, Բախումները քաղաքացիական պատերազմի, քաղաքացիական պատերազմի ինտերվենցիայի մի քանի ուժերի, արդյունքում Սիրիայի բնակչության 25%-ը գաղթականադարել, ծաղկուն քաղաքները ավերվել են, տնտեսությունը լրիվ ավերակների մեջ է։ Մարդիկ, օրինակ Հալեպից, որը մշտապես եղել է ոնց որ հակամարտության կետը, գրում էին, մարդկար գրում էր, ասում էր, ես իմ հեռախոսը բացում եմ, նայում եմ հեռախոսի համարներ, ընկերներից մեծ մասը չկան արդեն, կամ զոհվել են, կամ հեռացել են։ Հիմա ուզում եք, բայց ով որ գնում էր այդ կտրուկ գործողությունները, ասենք հանրահավաքով իշխանություն գցելու բան, մտածում էր, որ ինքը ինչ-որ մի հատ լավ բան անում, որը լավ արդյունք կտալու, չէ՞, բայց արդյունքը եղավ ուղղակի հակառակը։ Ուստի ես ուզում եմ ասեմ հետևյալը, ինձ այն շատ մարդիկ են կտրուկ գործողություն պահանջում, գալիս են ասում են, դու չես հասկանում, կտրուկ գործողություն է պետք, բան, ու ես նույնիսկ չեմ ուզում ասեմ նրա մասին, որ այն մարդիկ, որոնք կտրուկ գործողություն են պահանջում, իրանք հաճախ այդ կտրուկ գործողությանը պատրաստել չեն, բայց խնդիրը նրանում է, որ այդ կտրուկ գործողությունը անկանխատեսելի հետևանքներ կարող ունենա։ Դրա համար իմ անձնական մոտեցումը հետևյալն է։ Մենք հետևողականորեն աշխատել ենք, որպեսզի մեր բնակչությանը բացատրենք, ներկայացնենք, ցույց տանք այս իշխանության հակազգային վնասակար աղետաբեր բնույթը։ Եվ ես ուզում եմ ասեմ, որ մեր խոսքը աստիճանաբար տեղ է հասնում։
մենք պետք է գանք հասնենք նրան, որ այս իշխանությունը ներսի ստրովի, քանդվի ու ասպարեզից հեռանա։ Առանց այն ցնցումների, առանց այն կտրուկ գործողությունների, որոնց մասին շատերը ասում են, բայց որոնց հետևանքները շատերը չեն պատկերացնում։ Դա մարդ իմ անձնական կարծիքն է, որ մենք պետք է ասենք նրան, որ խորհրդանով, հենց խորհրդանի ներսում այս իշխանությունը փոխվի, ինչքան շուտ այնքան լավ։ Եվ դրա համար հսկայական աշխատանք է պետք։ Իդեպ ասեմ ձեզ, որ դու քրչակագրի մասին ասացիք, տեսեք, այդ օրինակն էլ ձեզ բերեմ, հա, եւ դա հարցի երկրորդ կողմն է։ Այս տարվա սկզբին այս իշխանությունը հանդես եկավ հերթական աղետաբեր հակազգային նախաձեռնություն։ Փոխել սահմանադրությունը այն հաշվարկով, որ մեջից հանվի հղումը անկախության հռչակագրի նկատմամբ։ Դե մարդիկ 4-րդ իշխան 4-րդ հանրապետության 3-րդ հանրապետության մեջը փակել, 4-րդ հանրապետություն սկսել եւ այլն։ Սահմանադրությունը զրոյից գրել։ Ցնդաբանություններ, բարի բուն իմաստով ցնդաբանություններ, բայց շատ վնասակար։ Հա, որտեղ ըստ էության մարդիկ ուզում են չեղարկեն Հայաստանի հանրապետությունը։ Այստեղ թշնամու թելադրանքը տեսնում։ Հա, դա բաց այդ թշնամու թելադրանքով, բազա թշնամի խոսում է, ես ես հիշեցնեմ, որ Փաշինյանը Ալիևը նույն օրն է խոսել դրա մասին։ Նույն օրը, սինխրոն։ Իրար սպոնսորը ունեն, որ ասում են իրար ատամ թքած ժողովրդի լեզվով, հա։ Հիմա տեսեք, շատերը այդպես դժգոհեցին, բողոքեցին բան եւ այլն։ Մենք ինչ արեցինք։ Մենք հավաքվեցինք, մամուլի ասուլիս տվեցինք, ասենք բոլոր մեր հնարավոր ռեսուրսներով մենք պայքարելու ենք սրա դեմ։ Մեզ ասացին, որն է հաջորդ քայլը, ասացին կտեսնենք։ Հաջորդ քայլը մենք համաժողով կազմակերպեցինք, որը դուք ասացիք։ Լայն, մեծ, լավ լուսաբանվող համաժողով էր, շատ ներկայացիչական, իսկապես ներկայացված էին տարբեր քաղաքական ուժերի ներկայացուցիչներ, բայց որոնց միավորում էր այդ նույն օրակարգը, որ որևէ կերպ չի կարելի թույլ տալ, որպեսզի այս գործող իշխանությունը, որը դրա որևէ իրավունք չունի, չեղարկի անկախության հռչակագիրը։ Եվ ի՞նչ տեղ ունեցավ դրանից։ Դու տեսնակ որ խոսակցությունը մարել են սահմանադրական փոփոխությունների։ Մարել են, Փաշինյանը վախենում է դրա մասին խոսել, որովհետև ամբողջ սոցիոլոգիան ցույց է տալիս, որ ինքը որևէ շանս այսօր չունի հանրակրթվել անցկացնելու եւ այդ հանրակրթվեն հաղթելու, որովհետեւ հիշեցնեմ ձեզ, մեր սահմանադրությունը փառք է, որ հանրակրթվելու համար բարձր շեմա դրել։ Գրանցված ընտրողների առնվազն 25%-ը պետք է աջակցեն հանրակրթվել։ Իսկ դա 600 եւ ավել 1000 ընտրողների մասին է խոսքը գնում։ Փաշինյանը շատ լավ գիտի, որ այս պայմաններում ինքը դրա հնարավորությունը չունի եւ ինքը տեսնում է նաեւ, որ հակազդեցություն կա եւ հասարակությունից, եւ քաղաքական եւ հասարակական ուժերից, եւ այս այն թեման է, որում է հակազդեցությունը տարածում բոլորին ինձ դեմ կմիավորի, մեր համաժողովը նաեւ այդ նպատակին ծառայեց։ Ուստի ես ուզում եմ ասեմ, որ տեսեք, հաճախ թվում է, որ լուծումը այսպես ասած ատրճանակից կրակոցն է, բայց իրականում լուծումը հանրային գիտակցության վրա հետևողական ազդեցությունն է, որտեղ ինչպես է այս իշխանությունը եկել իշխանության այս վարչախումբը հանրային գիտակցության մանիպուլյացիա, մարդկանց սուտ խոստումներ տալով, հետո այս մի սուտը փակելու համար նոր սուտ ասելով, այս մի սուտը փակելու համար նոր սուտ ասելով, անընդհատ նոր սուտերով եւ այլն, պետքա թույլ չտալ, որպեսզի այս իշխանության սուտը մշտապես թունավորի եւ մանիպուլացնի մեր հասարակությանը։ Անընդհատ մարդկանց հետ պետքա խոսալ, անընդհատ իրենց պետքա պատմել ճշմարտությունը։ Ու ես վստահաբար ձեզ ասում եմ, եւ դա ապացույցն է, որ Փաշինյանի վարկանիշը անընդհատ անկում ապրում վերջի շրջանում։ Եթե մենք կարողանանք մարդկանց անընդհատ անկեղծ իրենց հետ խոսանք, ճշմարտությունը հասկացնենք, բացատրենք, ցույց տանք, որ դրա հետևը կա մասնագիտական գիտելիք, որ դրա հետևը կան փաստեր, կա վերլուծություն, կա մարդկանց կարծիք հեղինակավոր եւ այլն, աստիճանաբար մենք այս ստի եւ կեղծիքի համակարգը, որը կառուցել է Փաշինյանը եւ իր կամակատարները, կքանդենք։ Դա է մեր ուտեստը։ Բայց այս իշխանությունը սահմանադրական ճանապարհով չեկան իշխանության, այսինքն արեցին այն, եւ միշտ ասացին ժողովուրդը սա է պահանջ, ժողովուրդը նա է պահանջում, եւ այդ քայլերով եկան հասան այս իրավիճակին, եւ ինչը որ մեզի ազգացելեք, արդեն ժողովրդի անունից չեն խոսում։ Արդեն ժողովրդի անունից չեն խոսում, որտեղ հասկանում են, որ այլևս ժողովրդի վրա իրանք չեն կարող ընվել, եւ ժողովրդի վրա այդ իրանց հենարանը դարձել է շատ ու շատ ավելի խարխուլ։ Պարոն Թալաբյան, նաև համաժողովի ժամանակ դեմքեր կային, հատկապես Արցախից, ովքեր, որ ես այդպես հա Facebook-ը քրքրելուց տեսա, որ դժգոհում էին որոշ մարդկանց ներկայությունից, համարելով գործակալական ցանցի ներկայացուցիչներ, սորոսականներ եւ այլն։ Այդ մարդկանց դուք եք հրավիրել, թե իրենք իրենց կամքով էին։ Չէ, նայեք, ամբողջ համաժողովը հրավիրով ա եղել, հրավիրված էր մոտապես 400-500, որից կեսից մի քիչ ավելն ա, որ ներկա եղել համաժողովին։ Եվ ես ձեզ ասեմ, քանի որ մեր նպատակը անկախության հռչակագրի շուրջը լայն կոնսենսուսի ձևավորումն էր, ապա հրավերն էլ ա տեղ ունեցել շատ լայն սպեկտրով։ Հա, սա քաղաքական միջոցառում չի, սա միջոցառումը ի պաշտպանություն մեր սահմանադրության եւ անկախության հռչակագրի։ Իդեպ մեզ ոչ մեկ չի մեղադրել գործակալական ցանցից որևէ մեկի երավերելու,
մեղադրել են, որ Արցախից ներկաներից մեկը, չեմ ուզում ասեմ, ասեմ, նախկինում եղել է Արցախի իշխանության մաս։ Հա։ Եվ ես ուզում եմ ասեմ հետևյալը։ Տեսեք, մեր նպատակն է նաև ցույց տալ, որ կա ներկայացվածություն նաև Արցախից, եւ որ Արցախի մեր հայրենակիցները եւս Հայաստանի Հանրապետության անկախության հռչակագրի շահառուներն են հանդիսանում։ Որտեղ Հայաստանի Հանրապետության անկախության հռչակագիրը հենվում է Հայաստանի եւ Արցախի վերամիավորման գաղափարի վրա։ Դրա համար Արցախից մենք ոչ միայն Հայաստանից, նաեւ Արցախից էինք լայն սպեկտրով հրավիրել։ Եվ նախկին իշխանությունների ներկայացուցիչներին, նկատի ունեմ Արայիկ Հարությունյանի իշխանությունների ներկայացուցիչներին եւ նաեւ ազգային ժողովի անդիմադիր խմբակցությունների ներկայացուցիչներին, ինչպեսին էր Մետաքսե Հակոբյանը կամ Աշոտ Ղուլյանը։ Հասկանում եք, մենք սպեկտրով ենք էլի հրավիրել։ Մարդիկ առանձնացնում են ինչ-որ մի անձի, որը իրանց դուրը չի գալի։ Ուրիշներն էլ առանձնացնում են ուրիշ անձի, որը իրանց դուրը չի գալի։ Մեկի դուրը դուր չի գալի պայմանականորեն ասած Արտակ Բեգլարյանը, մյուսի դուրը չի գալի Վազգեն Մանուկյանը, բայց մեր խնդիրը եղել է այն, որ մենք այդ բոլոր մարդկանց հավաքենք մի սենյակում եւ այդ իմաստով մենք հաջողության ենք ունեցել։ Այնտեղ նաեւ Մայիլյանը կար, որը Արցախում նախագահի ընտրությունների հետ կապված։ Մայիլյանին մենք չենք հրավիրել։ Չէ, Մայիլյանը չկար։ Մայիլյանը մենք չենք հրավիրել։ Կար Կարեն Միրզոյանը Արցախից, Արցախի նախկին արտգործ նախարար։ Եվ այլն, այսինքն նույնիսկ, բայց հասկացեք, հարցը անձերի մեջ չի։ Քանի որ մենք փորձել ենք մաքսիմալ լայն կոնսենսուս ձևավորել անկախության հռչակագրի պաշտպանության շուրջը, մենք հրավիրել ենք նաև այն թևերը, որոնք այսպես ասած անդիմադիր մեյնստրիմի մեջ չեն։ Հա, եւ հենց այդ անդիմադիր մեյնստրիմից մենք բողոքում ենք, բայց մենք ասում ենք, ժողովուրդ ջան, ախր դուք պետք է հասկանաք, մեր խնդիրը լայն համախմբում ձևավորելն է, լայն ինչ որ մի կոնկրետ խնդրի շուրջը, ուրիշ խնդրի շուրջը դուք այս մարդու հետ կարող իսկապես չհամագործակցեք, մենք էլ կարող ենք չհամագործակցել, բայց սա այն խնդիրն է, որը համազգային նպատակ է։ Եվ տեսեք, ես ձեզ ասեմ, օրինակ, այդ համաժողովի ամենակարևոր երևի իրադարձություններից մեկը Արամ Մանուկյանի ելույթն էր։ ՀԱԿ-ը ներկայացնող, հա, անդիմությունը ասենք ՀԱԿ-ի հետ չի աշխատում։ Մենք էլ ՀԱԿ-ի հետ շատ համանապակ կոնտակտներ ունենք պատմականորեն, շատ համանապակ։ Հատկապես փողոցային պայքարների։ Դե բնական է, հասկանալի, ենք դրան չեն մասնակցում, բայց տվյալ դեպքում Արամ Մանուկյանի ելույթը որպես մի անձի, որը եթե հիշում եք, անկախության հռչակագիրն է հանրահռչակել հայության համար, այդ մարդու ելույթը կարևորագույն խորհրդանշանական նշանակություն ունի, հա, եւ դա այդ համաժողովի կարևորագույն իրադարձությունից մեկն էր, որ Արամ Մանուկյանը մասնակցեց համաժողովին եւ իր ծանրակշիռ խոսք ասաց, որի համար մենք իրան բնականաբար շատ շնորհակալ ենք։ Ընդհանրապես ասած, ասեմ նաեւ ձեզ, էլի, մեր իրականության մեջ մի հատ ուրիշ խնդրեմ էլ կա, որ քաղաքական պայքարը վերածել է ներքին թշնամանքի։ Ներքին թշնամանքի, ներքին ատելության, իրար նկատմամբ բացարձակ մերժողական վերաբերմունքի եւ այլն։ Տեսեք, մենք էլ ենք կողմ այդ պայքարի մեջ։ Անդիմադիր դաշտում դա կա, իշխանության ներսում դա չկա, իրանք ավելի միասնական են։ Իրանք ներսում չկա, բայց տեսեք, անդիմադիրները ատում են իշխանությանը ու ատում են իրար նաև շատերը։ Եվ դա ասեմ ձեզ, ախր այն մարդիկ, որոնք այդ ատելության խոսքը առաջ են տանում, պետք է հիշեն հետևալը, դա ի վերջո ջլատում է անդիմության ուժերը։ Եվ դուք հարց եք տալի, որ այս ազգադավը մինչև հիմա իշխանության, ախր դա պատճառներից մեկն է, եթե անդիմությունը չի կարողանում իր ներսում հաղթարել սեփական հակասությունները, մասնապես նաև սուբյեկտիվ պատճառներով, հա, անհատականացված պատճառներով, չի կարողանում լայն ճակատով հանդես գա, ուղղակի երկարացնում է այս իշխանության կյանքը։ Մենք ասում ենք, մեր նպատակը այս իշխանության կյանքը կարճացնելն է, մենք ուզում ենք հնարավորինս շատ իշխանապողություն իրականացնենք Հայաստանում, բայց դրա համար անհրաժեշտագույն պայման, ոչ թե անհրաժեշտ, անհրաժեշտագույն միասնական ընդդիմության ձևավորումն է։ Եվ դա պետք է մարդիկ սովորեն, ինչպես է պետք իրար հետ համագործակցել, իրար հետ աշխատել, իրար նկատմամբ ավելի համդուրժողական լինել, որպեսզի մենք կարողանանք հասարակությանը ներկայանալ որպես համարժեք ուժ գործող իշխանության։ Բայց որպես պայքար, հա, եկեք համաձայնենք, որ մի 2-3 դեպք եղել է, երբ որ ժողովուրդը դուրս է եկել եւ ծրել ենք, այդ վիժեցրել ենք այդ հավաքը, որը հնարավոր էր ունենալ իր արդյունքները, այսօր չլիներ այս իշխանություն, օրինակ սեպտեմբերի հավաքը, երբ որ նռնակներ, հա, ձայնային գցեցին, ժողովուրդը թվում էր պետք է փախչի, գնա, չմնա տեղում, բայց ժողովուրդը ավելի այսպես համախմբվեց, բայց երբ որ ձայնային այդ ռուպրով եկավ Հայաստան Դաշինքի պատգամավոր էր դեռ այն ժամանակ, կարծեմ Անդրանիկ Թևանյան, մարդիկ որոշեցին գնալ, որովհետև այլևս ճառել լսելու ցանկություն չունեին, գործողություններ էին պահանջում։
Հիմա դնել նորի ժողովրդին ասել, գիտեք, ինչ-ինչի դուր չէ գալի եւ չեք պայքարում ձեր իրավունքների ես ես հասկանալի չեմ։ Ես երբևիցե այդպեսի բան չեմ ասել, հիմա էլ չեմ ասի, որտեղ նույնպես եմ ասում։ Այդ խորուրդ ձևավորվեց, եկել կայիք։ Ազգային կոմիտե ձևավորվեց, անկեղծ ասած ես կարծում եմ, որ մենք մեր պայքարում ոչ թե պետքա փորձենք գնալ այն ճանապարհով, որ ժողովրդին անենք փողոց եւ ինքը գնա ինչ-որ շենքեր գրավի եւ այլն, հա։ Մենք պետքա ժողովրդի աջակցությունը ծառակշիր աջակցությունը, հա, գերակշիր օգտագործենք նրա համար, որպեսզի եղած իշխանական բուրգը քանդենք։ Մերսի։ Ժամանակ ունենք, պարոն Չալաբյան։ Գիտեք ոնց է, տեսեք, ին մեզ անընդհատ ասում են ժամանակ ունենք, ժամանակ չունենք եւ այլն, եւ այդ ընթացքում այս կորուստները շարունակվում են։ Այդ դրամաբանությամբ մենք ժամանակ չունենք։ Մենք ժամանակ չունենք, բայց խնդիրը հետեւալն է։ Եթե մենք չենք ձևավորել այն ընդդիմադիր բևեռը, որի մասին ես ասում եմ, ժամանակը շարունակելու է ընթանալ, կորուստները շարունակելու են կուտակվել եւ ոչ մի բան չի փոխվել։ Որտեղ խնդիրը նրանում չի, որ դու ժողովրդին տանես շենք գրավել, նույնպես ուզում կրկնեմ։ Դա ինքնին խնդիր չի լուծում, ընդհակառակը դա կարող խնդիրներ ծնի, որոնք տակից մենք դուրս չգանք։ Հիմա դեպի փորձեցինք, չհաջողեցինք, անցնում ենք հաջորդ։ Դրա ինչ որ իմաստով ամենա ցավալի օրինակներից մեկը հետևալն է։ Հիշում եք, որ Արցախում իշխանություն փոխվեց, չէ՞։ Հայաթափումից տարածյորեն 2 շաբաթ առաջ, ընդ որում Փաշինյանը չշնորհավորեց նորոնտի նախագահին, ասաց շնորհավորելու բան չեմ տեսնում։ Ու եւ տողատակերում ասաց, որ հեսա Կուժնուկուլան իր գլխին է ջարդվելու։ Եվ ի՞նչ տեղի ունեցավ։ Այն ինչ որ պատրաստվում էր Ադրբեջանի կողմից, արդեն 9 ամիս, հա՞։ Արցախում իշխանության փոփոխությունը դարձավ առիթ, ոչ թե պատճառ, այլ առիթ, դա արագացնելու։ Այդ գործողությունը արագացնելու, այդ գործողությունները տեղի ունենալուց հետո Հայաստանում անմիջապես եւ իշխանությունները, նրա կամակատարները եւ նրանց սպասարկող լրատվամիջոցները բոլորը սկսեցին մեղադրել Արցախի նոր իշխանություններին նրա մեջ ինչ-որ տեղի ունեցել։ Ցինիկաբար շատ լավ հասկանում են, որ իրանք են մեղավոր։ Եվ որ աշխարհի Արցախի նոր իշխանությունը դա ոչ մի կապ չունեն, ուղղակի Կուժն ու Կուլան, այո, ջարդվել է իրենց գլխի։ Հիմա հասկանում եք խնդիրը դրանում է։ Այս իշխանությունը ամեն ինչ արել է նրա համար, որ ինքը թակարդ լարի ցանկացած ընդդիմադիրի համար։ Ինք պատրաստ կլինի ինձ քեզ իշխանությունը հանձնել, ոնց որ եղավ դա Արցախում, հա, բայց միանգամից Կուժն ու Կուլան քո գլխին ջարդել դրանից հետո։ Միանգամից։ Այսինքն օրենք ինքը կհրարի, որ Ադրբեջանը ներխուժի Հայաստան։ Դե ստացվում է, հա։ Ու կասի տեսակ, տեսակ ես որ ասում եի պայմանական ին վրա վերցնում, հա։ Տեսակ դες ասում եի Չալաբյանի պետք չի բանանել։ Տեսակ ինքը եկավ իշխանության միանգամից Ադրբեջանը հարձակվեց։ Դա իրանց լարած թակարդն է, որովհետև իրանք մեր ու ձեր հետ չեն գործընկեր։ Իրանք գործընկեր են Ալիևի հետ։ Ալիևի հետ միասին օրինակ Բաքվում 8 հոգի գերի են պահում բարձրաստիճան։ Միասին ձեր ձեռքի տված արում են։ Ինչի՞ որտեղ Ալիևին էլ դա պետ իր նպատակներից ելնելով, Փաշինյանին էլ պետ իր նպատակներից ելնելով։ Վաղը եթե դուք փորձեք իրան քցեք, միանգամից Ադրբեջանից կարա ինտերվենցիա սկսվի, ու ժողովրդը դուրս գա փողոց, այդ նույն ժողովրդը դուրս գա փողոց, ասի Փաշինյանին հետ բերեք, մենակ էս պատերազմը կանգնի, հասկանում եք, դրա համար նորից եմ ես ուզում ասեմ։ Այստեղ շատ պետքա շրջայց լինել, եւ ամենակարևորը հետեւալն է, իրանց մանյուրի դաշտը պետքա աստիճանաբար սահմանափակել, որպեսզի իրանք հասկանան, որ շանս չունեն։ Այլապես մենք կհայտնվենք այդ հակարդի մեջ։ Եվ նաև վերջում, հա, Ռուսաստանի հետ այս լարվածությունը հարաբերությունների, նորից այս իշխանությունը ամեն ինչ անում է, որպեսզի մեր հարաբերությունները վատթարանան, եւ վերջին հայտարարությունը, հա, ի պատասխան մեզ Զախարովայի, եւ ասեց, չեմ ուզենա, որ Հայաստանը դառնա Ուկրաինա։ Այսինքն կոնկրետ մեսիջներ են ուղարկում մեր դաշնակիցները, որ մեր հետ հարաբերություններ միայն պատտեղ են տանելու։ Ու ասեմ ձեզ, որ Զախարովայի հայտարարությունը որպես այդպեսին ինքը դաշնակցային չի արդեն, դա, եւ օբյեկտիվորեն հարաբերությունները Ռուսաստանի հետ այլևս հնարավոր չի հիմա գնահատել որպես դաշնակցային, որովհետեւ գործող իշխանությունը իսկապես հետևողականորեն ամեն ինչ արել է, որպեսզի հարաբերությունները այս ընթացքում թունավորվեն, ընդ որում հետաքրքիր է նա, որ ինքը պարբերաբար փորձում է սլակա պատտել Ռուսաստանի վրա, թեև ակնհայտ է, որ եթե անաչար հետաքննություն անցկացնեք եւ հասկանաք պատճառը հետևանքային կապերը, ինչից հետո ինչա տեղ ունեցել եւ այլն, կհասկանաք, որ առնվազն, հա, ըստեղ էլ բնականաբար դրա մեղքը կա եւ գուցե մեղքը ավելի մեծ չափով ըստեղ է, քան ըստեղ Ռուսաստանը։ Բայց դա խճճված պատմությունն է, որի մասին ես չեմ ուզում հիմա շատ տարածվեմ, բայց ես ուզում եմ ասեմ հետեւյալը, տեսեք, մեզ որևէ կերպ պետք չի, որ ունենալով Ադրբեջանի եւ Թուրքիայի պես վճռական
վճռական անզիջում թշնամին էր, որոնք ըստ էության պատրաստ են ճխլել Հայաստանը, ոնց էլ իրենք արեցին Արցախի դեպքում, պատրաստ են նույնը անել Հայաստանի դեպքում, չէ՞։ Ունենալով այդ ձևի թշնամիներ, նաև Ռուսաստանի պես թշնամի ստանանք։ Երբ որ Ռուսաստանը ասում է, որ դու կարող ես դառնալ հաջորդ Ուկրաինան, դա մի կողմից իհարկե շատ վատ է, երբ որ ռուս պաշտոնյայի շուտերով այդպիսի բան անջում հայ ժողովրդի հասցին, շատ վատ է, դատապարտելի ավելին ձեզ ասում։ Բայց մյուս կողմից պետք է հասկանալ հետևյալը, երբ որ ռուսները ինչ-որ բան ասում են, իրենք մոտավորապես գիտեն ինչի մասին է խոսում։ Իրենք գիտեն ինչ գործիքներ ունեն, ինչ լծակներ ունեն եւ ոնց են այդ զսպանակները սպեստեյության բան անել, ակտիվացնել, հասկանում եք։ Պարզ բաներից մեկը, որ Ռուսաստանը կարողանի, դա Ադրբեջանի հրահարի Հայաստանի վրա հարձակման համար։ Ադրբեջանը պարզ հասկանում է, որ ինքը կարող հակազդեցության հանդիպի նաեւ ուրիշ ուժային կենտրոններից, Միացյալ Նահանգներից, Եվրոպական Միությունից, Իրանից եւ այլն։ Բայց կար ինչ-որ մի հատ սիտուացիա լինի, երբ օրինակ այդ ուժային կենտրոնները զբաղված լինեն իրենց խնդիրներով, օրինակ անցած տարի մի հատ պահ կար շատ վտանգավոր, երբ որ Միացյալ Նահանգները եւ Իրանը գտնվում էին իրար հետ պատերազմելու ստարացիորեն 1-1 րոպե հեռավորության վրա, հա։ Երբ որ դուք հիշում եք, Իրանը ռմբակոծեց մի շարք օբյեկտներ Սիրիայում եւ Իրաքում, հա, որոնք անմիջականորեն գտնվում էին ամերիկյան հյուպատոսությունների եւ ռազմական օբյեկտների կողքը։ Եվ այդ պահին կար շատ լուրջ վտանգ, որ կսկսի ռազմական հակամարտությունը հենց Իրանի եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների միջեւ։ Հիմա պատկերացրեք, Ամերիկան եւ Իրանը կռվում են իրար հետ։ Աստված չանի, կռվում են իրար հետ։ Եթե Ադրբեջանը այդ ժամանակ հարձակվի Հայաստանի վրա, ոչ Ամերիկան, ոչ Իրանը չեն խառնվելու, որտեղ իրանք զբաղված են իրարով։ Հասկանում եք, չեն խառնվելու։ Եվ այդ պայմաններով տեղի կունենա այն, ինչ որ տեղի ունեցավ Արցախի հետ։ Այսինքն Ադրբեջանը կարող է մտնել Սյունիքը օկուպացնի եւ այլն, հա։ Որևէ կերպ չի կարելի թույլատրել այդ ձևի սցենար։ Իսկ եթե մենք ուզում ենք խոսապենք այդ ձևի սցենարից, պետք չի ռուսներին անընդհատ գրգռել։ Պետք չի, որտեղ իրանք իրանք շահերը շատ հստակ են ձևակերպում, մեկ դուրը կարող է դա գա, կարող է չգա, բայց իրանք իրանք շահերը հստակ են ձևակերպում, ինչպես եւ Ադրբեջանն այն միջոց հստակ ձևակերպում։ Դու պետք է այդ շահերը հասկանաս եւ հասկանաս, որ կամ դու ռուսների հետ ես աշխատում իրանք շահերի դաշտում, կամ իրենք ասում կներես, եթե դու փորձում ես մեզ դեմ գնալ, այդ դեպքում մեր գործընկերը կդառնա Ադրբեջանը, իրանք ցույց են տվել արդեն։ Իրանք ժամանակի լինելով մեր դաշնակիցը աշխատաբար եկել են մի հատ վիճակի, երբ որ Հայաստանի եւ Ադրբեջանի հետ ունեն մոտավորապես հավասարահեռ հեռավորություններ հիմա։ Իսկ եթե այս process-ը շարունակվի, ի վերջո Ադրբեջանը կդառնա իրանք դաշնակիցը, մենք իրանք ճշնամին։ Հիմա ես ուզում եմ հաստամ այն մարդկանց, որոնք այս կուրսը տանում են, այդ եք ուզում։ Այդ եք ուզում ժողովրդին ասեք դրա մասին, որ մենք ուզում ենք, որ Ռուսաստանը դառնա մեր ճշնամին ու հարցակվի մեր վրա։ Ասեք ժողովրդին, ու տեսեք ժողովուրդը ուզում է, որ Ռուսաստանը Հայաստանի վրա հարցակվի։ Ուզում է այդպեսի ճակատագիր, թե չէ, որովհետև այդ իրականությունն է, մենք դա տեսել ենք, չէ՞, Վրաստանի դեպքում, երբ որ Ռուսաստանը 2008 թվականին հարցակվեց, Ուկրաինայի դեպքում, երբ որ դա եղավ 2014 թվականին, եւ նույնը 2022 թվականին։ Ուզում ենք տեսել։ Եթե չենք ուզում, իսկ ես համոզված եմ, որ մեր ժողովրդի ճշող մեծամասնությունը դա չի ուզում, ապա չէ՞ ժողովրդի կողմից անտրված իշխանությունը այդպիսի քաղաքականություն։ Դա ընդհանրապես դրամատրությունները փորձում են։ Չէ, դա աբսուրդ է, հասկանում եք, մեր ժողովրդի ճնշող մեծամասնությունը նույնիսկ նրանք, որոնք չեն սիրում ռուսների, չեն ուզենա Ռուսաստանի հետ պատերազմ։ Գիտակցում եմ, թե ինչա կատարվում։ Չեն ուզենա Ռուսաստանի հետ պատերազմ։ Բա ինչի՞ է իրենց կողմից անտրված իշխանությունը, այդ իշխանությունը ո՞ւմ է ներկայացնում։ Ինձ ու ձեզ ա ներկայացնում, որ Ռուսաստանի հետ անընդհատ գնումա թշնամասնական ճանապարհով, հաստատ չէ, չէ՞։ Դե շատերը նաև ասում են, ռուսները տարածաշրջանը թող լքեն, մենք կբերենք Ամերիկայից։ Նախ շատ արդյունքը նաև չի։ Չէ, շատերը չեն ասում, ես 3 արդ եմ ունեցել այդ թեմայով խոսել, ու ուզում եմ ասեմ ձեզ հետո։ Նախ արդյունքից ոչ մեկ չի ասել, որ մենք պատրաստ ենք մտնել ձեր տարածաշրջանը, ընդգրկել ձեզ ՆԱՏՕ-ի կազմում եւ այլն։ Դա ոչ չկա, չկա այդ ձևի ուղերձ։ Արդյունքից այդ ձևի ուղերձ չկա։ Երկրորդ եկեք հասկանանք հետևալը, հետել այդ ասողները լավ չեն պատկերացնում։ Ռուսաստանի Դաշնությունը հիմա ներկայա Հարավային Կովկասի բոլոր 3 պետություններում։ Վրաստանում է ներկա, Հայաստանում է ներկա, Ադրբեջանում է ներկա։ Բավական լուրջ կոնտինգենտ ունի այստեղ։ Ո՞նց են իրանք պատկերացնում այդ բոլորը հանել։ Հա կարող է, ասենք Ամերիկայում պետական ադմինիստրացիայում, իրաց պետական դեպարտամենտում կամ մի հատ ասենք այնպես վարչություն, որը ամեն առօր զարթնու երազում է դրա մասին։ Երազում համապատասխան իմեյլներա գրում, ուղերձներա գրում, սրանա խառնում, նրանա խառնում, բայց իրականության մեջ ո՞նց եք պատկերացնում։ Ռուսներին համ Աբխազիայից հանեք, համ Օսեցիայից, համ Գյումրիից, համ Արցախից։ Ո՞նց միաժամանակ կարողանալ եք անել ու բոլորը տեղը բերելու եք ամերիկյան զորք դնեք։ Պատկերացնու՞մ եք դա ինչա նշանակում։ Ռուսաստանից
այն մարդիկ, որոնք ուզում են Ռուսաստանից ազատվեն, պետք է հասկանան։ Դա մենակ մի ձև կա, եթե Ռուսաստանը ինքը կամավոր է ստարածաշրջանից հեռանում, կամավոր, առանց դիմադրության, որտեվ համարվում է, որ ստարածաշրջանը իրան պետք է։ Դա իրատեսական չի, միայն շատ պարզ պատճառով։ Տեսեք, Ռուսաստանը հիմա Ուկրաինայում պատերազմում է, եւ ուկրաինական պատերազմը վերանան, որ Ռուսաստանը ազատության Եվրոպայից իրան անջրպետել է։ Այդ եվրոպական ուղղությունը լրիվ փակվել է։ Հիմա Ռուսաստանը ինչ ուղղություն է մնում։ Մեկը Կովկասյան, մյուսը կենտրոնական Ասիայի։ Ռուսաստանը ոչ մեն չի հեռանալ, օտակարական մեծացնելու է իր ազդեցությունը, ձգտելու ամեն ինչ անել մեծացնելու։ Հիմա ես ասում եմ նորից հարց տամ այն մարդկանց, որոնք ասում են Ռուսաստանին հանենք, Ամերիկային բերենք։ Ո՞նց է կեր հանել Ռուսաստանին։ Ո՞նց է հանելու։ Պատկերացրեք, մարդիկ նույնիսկ քարտեզը չգիտեն, մենք չենք պատկերացնում, ինչ միջոցներով է հանելու։ Օրինակ գնալով Գյումրիի բազան շրջապակիկ հայկական զորքերով, սկսեք տրակել վրեն։ Պատկերացրեք այդ ինչա նշանակ։ Ռազմական չլինելու այդ կոչեր անողներին հիշեն։ Չէ, բայց պատկերացրեք այդ ինչա լինելու, էլի եւ ո՞րն է դրա նպատակը։ Դրա նպատակը որն է, ես անկեղծ չեմ կարողանում հասկանալ այդ նպատակը հավաքական հայ ժողովրդի տեսանկյունից։ Ես կարող եմ հասկանալ դրա նպատակը այն, ասենք, մի երկու խելապակասի համար, որոնք դա առաջ են տանում։ Որտեղ իրանք առաջարվում են եւ դրա փող են ստանում, պաշտոն են դրա հաշվին ստացել, քարտուղարուի ունեն, ենթադրենք գործողումների են գնում եւ այլն եւ իրանք լավ են զգում, հասկանալի է, բայց պատկերացրեք դրա հետ բանկ։ Բայց քաղաքական մեքենան մեկը աշխատում է, պարոնչակ։ Քաղաքական մեքենան իրանք աշխատում է, բայց ես ձեզ ասեմ, որ այս հարցում էլ հիմա էլ աշխատում։ Այս հարցում տեսեք բավական լավ աշխատել է այս ընթացքում եւ հակառուսական տրամադրությունները բնականաբար երկում ավելացել, ինձ դեպ ես ձեզ ասեմ, ռուսական քաղաքական մեքենան էլ ինչ չի որ լավ աշխատում էլի իր աշխատանքն էլա բերել հակառուսական տրամադրությունների աճին։ Զախարովայի պես մեկը երբ որ ելույթ ունենում, նա բերում է ավելի շատ հակառուսական տրամադրությունների, քան ստ պրոռուսական։ Այդ պետք է գիտակցել։ Եվ ոչ միայն Զախարովան, այնտեղ շատերը կան, որ երբ որ սկսում են խոսալ եւ սպառնալ հայ ժողովրդին, դրանով միայն հակառուսական տրամադրությունն են առաջացնում, բայց խնդիրը նրանում է, որ երբ որ մենք ի վերջո գալիս ենք իրապեսականության դաշտ, մենք ասում ենք հետեւալ, եւ դա ցանկացած խելամիտ մարդ կան հասկանա։ Մեզ ավել թշնամի պետք չի։ Այո։ Այն թշնամիները, որ մենք ունենք, պատմականորեն ձևավորված, 10-100 տարի հետո դրանք թշնամի չլինեն։ Բայց այսօր իրանց վարկագիծը թշնամական է, փաստացի թշնամական է։ Եվ քանի որ իրանք կան եւ իրանք հզոր են, եւ ավելի են հզորացել մեր թուլության հաշվին, նաեւ պետք չեն մեզ նոր թշնամիներ։ Ռուսաստանը կարող է մեր բարեկամը չլինի, բայց պետք չի, որ մենք իրան թշնամու վերածենք։ Շնորհակալ եմ ծրության։ Ձեզ եմ շնորհակալ։ Կհանդիպենք։ Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։